այդ նկարը, հիմա ես այսօր բան եմ անում, կարդում եմ Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսի հայտարարությունները, ասենք այդ կինոյի վերջի հետաքրքիր դրվագներ նկարահանման ընթացքից, կադրեր, որ դուրս են մնացել կինոյից։ Հասկանում եք, կինոն ավարտվել է, իրանք շարունակում են այդ կինոն, կինոն ավարտվել է, այդ բանի, այդ բանից խոտանված կադրերը հանում են, հետևից կպցնում, խոտանված հանենը, կադրերը հանում են, հետևից կպցնում, ու այդ կինոյի սցենարը նրա մասին է, որ Հայաստանը կործանվում է, որովհետև իրենք իրանց բանով, իրանք սոցիալ հոգեբանությամբ, իրանց գործունեության օբյեկտը կործանվող Հայաստանն է։ Երբ որ Հայաստանը չի կործանվում, իրանք չեն կարողանում այդ Հայաստանի հետ հարաբերվեն, որովհետև իրանց կուլտուրան կործանվող Հայաստանի հետ հարաբերվելն է։ Եվ իրանք դա ինքնապահպանության բնազդն է, որպես իրանք լինեն, պետք է լինի Հայաստանի կործանման սցենարը։ Երբ որ չկա Հայաստանի կործանման սցենարը, տեսեք, հիմա ինչ է տեղի ունենում, ես ներողություն եմ խնդրում, շատ ճիշտ դիտարկում էր արել պարոն Ռուբինյան նոր բանից, տենց պարապությունից սոցիալական ցանցի էջը, ինչի ընդդիմությունը ինչի է բացակա, որովհետև սենց իրանց բոլոր թեզերը ջարդվել են, իրանց բոլոր թեզերը ջարդվել են, սրանից առաջ էլ են ջարդվել, դրա համար է, որովհետև բան է, իրանց մոտ այդ վերջին կադրերն էլ է պրծնում, չկա, որ բերենք հետևից կպցնեն և ասեն հետաքրքիր դրվագներ, որովհետև հիմա իրանք գան ինչ հարցնեն, գան ինչ հարցնեն, չի կարա տենց անընդհատ բան խոտանված կադրերով քաղաքականություն վարել, խոտանված կադրերով կինոն շարունակել, որովհետև մարդիկ ձանձրանում են։ Իսկ այս պատմությունը, այն պատմությունը, որը մենք ենք ներկայացնում, այդ պատմությունը հետաքրքիր է, ինչի, երկու պատճառով, որ ինքը նախ նոր է սկսել, և իր մեկնարկի և շարունակության տրամաբանությունը բոլորովին ուրիշ բանի մասին է։ Էս է ամբողջ պատմությունը։ Էնպես որ մի զարմացեք, որ մարդիկ ասում են, «Ա, կործանվում է, էս է անում են», նայում ես, ասում ես, լսի, էս ինչի մասին են, էս ինչի մասին են խոսում։ Հա 20 թվին դրա մասին խոսեին, 21, 22 եւ այլն եւ այլն, այդ հասկանալի է։ Բայց եթե մի բան կործանվել է, այդ կործանվել է իրանց ալգորիթմը Հայաստանի։ Հայաստանի իրանց պատկերացումների ալգորիթմն է կործանվել։ Իսկ այսօր Հայաստանը ծաղկող, զարգացող, ինքնիշխան, անկախ, ինքնուրույն պետություն է։ Ինքնուրույն չի նշանակում, ինքնուրույն նշանակում է, կամ մեկ էլ ասում են, Հայաստանի կառավարությունը շարժում է, ասում է, դե բանը, Ադրբեջանն ու Թուրքիան ինչ ասում են, դրանով է առաջնորդվում։ Հայաստանի կառավարությունը, ես կուսակցության 7-րդ համաժողովում իմ ելույթում առիթ ունեցա մանրամասն ցույց տալ, մենք շարժվում ենք մեր ժողովրդի ասածով։ Մենք անում ենք այն, ինչ որ մեր ժողովուրդը ուզում է, բառից բուն իմաստով։ Հակառակ դեպքում մենք 2021 թվականին ընտրվելու շանս ոնց կունենայինք, ոնց կունենայինք։ Շաբաթը 4 անգամ հեղափոխություն էին անում, բայց հեղափոխությունները ինչի՞ չեն հաջողվել։ Հայ առաքելական եկեղեցու բռնազավթածների մասին ենք խոսում։ Ես էլի ասում եմ, մեկը հարց չի տալիս։ Իբր Կտրիչ Ներսյանը իր անունը դրել է ամենայն հայոց կաթողիկոս։ Բա ամենայն հայոց կաթողիկոսը վեր կենա, ասես կառավարության եւ այս կուսակցության օգտին մի քվեարկեք ժողովուրդ եւ այլն եւ այլն, այդ կուսակցությունը գնա ընտրություններում սահմանադրական մեծամասնություն ստանա։ Այդ ժամանակ Կտրիչ Ներսիսյանը կարգալույծ եղել, որ հայ ժողովուրդը իրան ասել է, դու ով ես ընդհանրապես։ Դու քեզնից ինչ ես ներկայացնում ընդհանրապես։ Էս բան չի, էս գիտակցված չի։ Ժողովուրդը իրան կարգալույծ է արել վաղուց։ Եվ մենք որպես ժողովրդի լիազոր ներկայացուցիչները պետք է այդ վճիռը պետք է կատարածվի։ Բայց ոչ նենց, որ ուզում են բռնություն, տեսարաններ, բան, ոչ մի բռնության կարիք չկա։ Բռնության կարիք չկա։ Պետք է ընդամենը իրողությունները արձանագրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ըստ էության սա շատ։